Կրվի մեջ նետվողը և կվիրավորվի, և կրնա մեռնել։ Բայց մեռնել են վախեցող ժողովուրդը ոչ կրնա ապրիլ ու դիմանալ, ոչ հալ իրավունք ունի ապրելու իպրև ուրույն գոյություն, իպրև ջոկ անատականություն։ Եվ իր վախով այն չազատ իր մեռնել է, միայն կմեռնի քաշքշվելով, հյուծվելով, արհամարվելով ու ոտքի տակ երթալով։ Մեր բոլոր հալածանքը, մեր բոլոր տառապանքը, մեր մարդկային արժանապատվության բոլոր ոտնահարումը, անազատ կյանքի բոլոր լեղին, եթե մենք կխմենք, կխմենք միայն մեկ նպատակով, որ դիմադրենք, մաքարենք, մինչև որ ոտքի հանենք նորեն մեր ժողովրդի լրիվ քաղաքակրթությունը, լրիվ ինքնուրույնությունը։ Իսկ եթե գոյություն պիտի չունենա այդ ձգտումը մեր հոգիներուն մեջ, ու չի պիտի վարե մեր շարժումները հանրային կյանքի մեջ, ինչ արժեք ունի այլևս կիսատ ու քառորդ ազգային ցավակար գոյությունը, որ պահելու աշխատինք։ Ով ջարդված է, բնականաբար կքաշվի մեջտեղեն, ով հոգնած է կնստի, բայց ատով ոչինչ չի փոխվի, և քաշվողներուն տեղը կուքան նորերա, մեկ նստողին տեղը ոտքի կելեն ուրիշները, և եթե մենք բոլորս ալ քաշվինք ասպարեզեն, վաղը հրապարակ կուքան նոր սերունդը հին դրոշակը բարձր պահած իր ձեռքին, որովհետև անիկա ալ ապրիլ պիտի ուզե իր ազգային կյանքովը։